Yukoma եւ Armenia TV-ն ներկայացնում են։ Ադամ հերո գնա դրանից։ Բարոս սպասի, չկրակես։ Ասում եմ հերո գնա կկրակեմ։ Փախի։ Ես մեղավոր չեմ ատում։ Առաջին ինքը զենքը պայես վրես։ Դու ամենից ճիշտ ես արել։ Ես էլ կփոխարեն նույնը կանեի։ Կսպաներ, եթե չկրակեի։ Ախ, քեզ չեմ ասել, որ ինքնագլուխ ոչ մի բան չանես։ Ժամանակ չկար ատում։ Վերջի պայն եմ տեսել, որ մենակ չէր։ Որ ուղությամբ գնացել։ Այն կողմը գնացել, չի կողմ։ Հլուր չի, կհասցնենք, հետապնդենք ու գտնենք դրան։ Նրան հիմա չես էլ գտնի, երևի իր բներից մեկում է։ Հիմա դրա ժամանակը չպետք է խաղին հետևենք։ Մի բան չեմ կարող հասկանալ։ Երբ Ադամը հասցրել դրա այդ հանդիպի ու պայմանավորվի, որ մենք ոչ մի բան չենք իմացել։ Ընդհանրապես ինչ են հենց այդտեղ հանդիպել։ Ադամի ձեռքին դեղերով տոպրակ կար։ Ու նրա համար են այդտեղ հանդիպել, որովհետև տեսախցիկներ չկան։ Քննարկումները հետո խաղին պետք է հետևենք։ Իսկ Ադամի դիակ ինչ են կանելու։ Նույնը ինչ մնացածի հետ։ Եղբայրական գերեզմանում կթաղեք։ Վարուժ Վարդանը դիակը կտանեք կթաղեք։ Լավ։ Վրեժ։ Սպանելու կամ մեզանից մեկին։ Սենց շտապում ես են աշխար գնաս։ Չէ, ուղղակի սպասումն է սպանում։ Չեմ կարողանում ուրիշ ոչ մի բանի վրա կենտրոնանալ։ Արի հանգստանանք, էլի հոգնել եմ։ Չէ, ստեղ չէ։ Ինչո՞ւմն է խնդիրը։ Բաց տեսադաշտում ենք, իդեալական նշանակետ ենք դա այդ համար։ Abi. Ես հենց այսինստեղ եմ անգալի, որ տեսախցիկներ չլինեն։ Ինչի համար։ Դու ճիշտ ես, չի կարելի համակերպվել անխուսափելի զոհի կարգավիճակի հետ։ Երկու ժամ հետ էիր մտածում։ Չէ, միշտ եմ մտածել։ Ուղղակի հիմա ռեալ հնարավորություն ես իրավիճակից դուրս գալու համար։ Ինչ է փոխվել հիմա։
Տևնոցները մեր ձեռքին չեն։ Ուսալ լավ հնարավորությունա փախնելու համար։ Եթե մենք այստեղից փախնելու գոնե 1% շանս ունենայինք, իրանք այդ տևնոցները մեր ձեռից չէին հանի։ Հնարավոր է։ Բայց եթե ես թեկուս 0.5%-ի շանսը, ես պատրաստ եմ մեռնեմ այդ շանսի համար։ Մենք ինքնախապերությամբ ենք զբաղվում։ Երազում ենք, որ մի հրաշք կլինի ու կփրկվենք։ Բայց չէ։ Մեզ սպանելու են, եթե ոչ այսօր դա անելու են վաղը կամ մյուս խաղի ժամանակ։ Ու եթե սա շանս է, մենք պիտի օգտագործենք։ Իսկ մյուսները? Մյուսների համար էլ այս շանս, եթե մեր մոտ ստացվի։ Լուիզ, եթե մեզ բռնեն, կասենք, որ մենք փախուստի նպատակ չենք ունեցել, ուղղակի մոլորվել ենք անտառում։ Լավ կաղապարը։ Լավ, ուրեմն ժամանակ չկորցնենք։ Հիմա պիտի գնանք դեպի գետը։ Գետի ուղությամբ կշարժվենք այնքան, մինչև կհանդիպենք իրանց բլոկ պոստերից մեկին ու կմտածենք ոնց ենք շրջանցում։ Լավ։ Շնորհակալ եմ, որ համաձայնես։ Գնացինք։ Հայք, հիշում ես, ոնց էր Զինան դերասանություն անում։ Եկեք վերջ տանք խաղին, պետք է շտապ ոստիկանություն կանչել։ Փաստորեն, այսքան ժամանակ մեզ խաբել է։ Ով ամենաբարձր է միշտ գոռում գողության մասին։ Հենց ինքը գողը։ Ճիշտ, այդ հոգեբանական մոլեկուլացիայի ձև է։ Մեղադրում ես բոլորին, առանձնանում հենց սկզբից, որ դու հենց համար պահը եկավ, դու մնաս ամենաարդար ու ամենաազնիվը։ Հա, բայց Վահանը հաստատեց, որ ինքն է ստիպել Զինային սպառնալիքի ուժով մնալ խաղի մեջ։ Ինձ թվում է կազմակերպիչները մտածել են դրա մասին ու գիտեն, ոնց է չլինի, մեզանից մեկը կստիպի։ Եթե չստիպենք էլ, ինքը ուրիշ պատճառաբանությամբ կմնար խաղի մեջ։ Օրինակ կասեր, չեմ ուզում ձեզ զրկեմ 500 միլիոն շահելու հնարավորությունից։ Ամեն դեպքում Կարինեի ու Արամի մահը Զինայի խղճինն է։ Վահանը կսպանի նրան, երբ իմացավ ճշմարտությունը։ Զինան արժանի է մահվան, բայց դեռ կարող է մեզ պետք գա։ Էդ ի՞նչ նկատի ունես։ Զինային կարելի է օգտագործել։ Ոնց։ Էդ դեռ չեմ մտածել, բայց ես չեմ ուզում բացի մեզանից ուրիշ ինչ-որ մեկի իմանա ատոմնյութ Զինայի մասին։ Բայց հիմա ի՞նչ ենք անելու։ Չգիտեմ, նախ պետք է հասկանալ, որտեղից է կրակում։ Գլուխացած էր։ Լավ չի։ Ինչը։ Ճիշտ է դիրքավորվել։ Ամբողջ տեսանելի դաշտը կրակի տակ է պահում։ Դա ինչ ենք անելու։ Պետք է մտածել։ Բերնիկ, դու վստահ ես, որ ավտոյի մեջի ժուրջոկները մեզ չեն լսում։ Եթե մեքենայի մեջ գաղտնալսող սարքեր կան ու երկար ժամանակի համար են նախատեսված, ուրեմն էլեկտրասնուցման կարիք ունեն մեքենայի մարկոցից։ Հետևաբար, եթե շարժիչը չի աշխատում, մեզ չեն լսում։ Լավ։ Իսկ դու արեցիր, ինչ որ պիտի անեիր։ Հա, հեռուսը բաց եմ թողել։ Ու երբ կերվա արդյունքը։ Մի քանի ժամից է վիրուսը կակտիվանա։ Ու եթե այդ ժամանակ մեր հետևից չգան, ուրեմն պլանը հաջողվել է։ Ադամը Մարինեին ասել է, որ այստեղից փախուստ անհնարին է։ Դեպրեսոր Լեռնի ջան, դու ես մեր միակ հույսը։ Գիտես, պետք չէ ամբողջ պատասխանատվությունի վրա բարդել գնել։ Ես ոչ մեկի վրա ոչ մի բան չեմ բարդում։ Ասում եմ, ինչ որ կա։ Ու լավ հասկանում եմ, որ պատասխանատվությունը մի օկու վրա չի կարող լինել։ Եթե չստացվեց, բոլորս ենք դուժելու։ Կարենի մոտ ոչ մի բան չխոսած ես մասին։ Արդեն ասել ես։ Խանգարեցի։ Չէ, ինչ էինք անում, որ խանգարես։
Ես իմ ոնց որ ակտիվ բան էի քննարկում, հենց եկա ձեններդ կտրեցինք։ Ոչ թե ձեններս կտրեցինք, այլ խոսակցությունը ավարտեցինք։ Իսկ խոսակցությունը ոչ մի բանի մասին էր։ Պարզապես ժամանակ էինք սպանում։ Պարզա։ Ես ու տես պարապ կանգնելու տեղը վերցու ես շորը ավտոյսալոնը մաքրի։ Ինքդ էլ կմաքրես։ Հուշ չունենաս, որ մյուս պրոյեկտ միասին ենք աշխատելու, կարեն։ Հուշ չունենաս, որ մյուս պրոյեկտ լինելու է գնել։ Բոլորդ էլ մեռնելու ենք։ Ապուշ։ Չէ, Հայկ, խնդրում եմ, վտանգավոր է։ Նա քեզ կսպանի։ Ուրիշ տարբերակ չկա հիմա։ Ուրեմն արի երկուսով վազեք տարբեր ուղություններով։ Երկու քայլը չես հասցնի անես։ Իսկ դու կհասցնես։ Իմ հետևը ծառերը խիտ են։ Իրան դժվար կլինի ինձ կպնելը։ Իմ վազելուց հետո ոտքերիդ մեջ ինչքան ուժում ես, վազում ես ներքև դեպի արահետ։ Ինչ կլսես, ինչ կպենաս, կապ չունի, հետ չես գալիս։ Հասկացար։ Արի հասկացար։ Հա։ 15-ից 20 րոպե սպասում ես, եթե չեկա, շարունակում ես քայլել։ Լավ, Հայկ, կանեմ ոնց ասում ես։ Իմ վազելուց հետո 3 կրակոց հաշվում ես ու միանգամից վազում ես։ Հասկացա։ Ամեն ինչ լավ կլինի։ Ես նա պեսնեցին։ Դու էսօր ոչ մեկի չես սպանի։ Ես տղենից միանշանակ դուր ա գալիս։ Yeah.
չես։ Մտածեցի սպանել ենք ես։ Դա իջի որտեղա։ Չգա մեր հետից։ Չենք հիմա ավելի կարևոր գործ ունի զբաղվելու։ Հայ գնանք։ Մինչև էս խաղը բրցնի, էս տարածքում ազատ տեղ չի մնա։ Հա։ Մանավանդ որ իրար սպանենք։ Մտածում ես Ադամին ինադու եմ սպանել Վարդան։ Առանց պատճառի։ Չգիտեմ, այնտեղ չեմ եղել։ Ադամը դեղ էր տանում այդ ուրոդին։ Ու հաստատ իրանք իր հետ պլան են ունեցել։ Դժվար է դա հասկանալը Վարդան։ Եթե Ադամը փախներ, սաղից փուրներ տալու։ Վարուժ, դու լավ ես կրակում։ Ու կարայր չսպանեիր։ Գոնե վիրավորեիր, ինչ որ բանել կիմանայինք։ Չհասցրի Վարդան։ Եթե ես դա չանայի, մի օր Ադամը դրան բերելու էր մեր մոտ ու սաղից սպանեին։ Հələ մի հատ է պետք շնորհակալություն հայտնենք, որ դրա դեմը առա։ Շնորհակալություն, Վարուժ։ Վախացրիր, ապուշ։ Իսկ մեզ թվում էր, որ դուր կգա մեր անը կընկալեք ես։ Ասում է, չէ՞ վատ գաղափար է։ Երբ ասացիր։ Վաղուցակ ինձ հետևում։ 15 րոպե։ Ես գիտես իմ մոտ ունես տպավորությունը, որ դու դահիճից չես էլ վախենում։ Քո համար սենց հանգիստ զբոսնում ես։ Ես ուղղակի շատ հոգնած էի դրա համար։ Ես ականջդ Վահանն է գծել։ Չէ, Վահանը չի գծել։ Դահիճն է ուղղակի թեթև ծերից թռցրել։ Որտեղ? Կանյանի մոտ։ Ու հաջողվել է ողջ մնալ։ Դե ոնց տեսնում ես։ Բայց ինձ թվում է դու ահագին ուրախ կլինեիր այդ փաստի համար, որ ինձ խփած լներ դահիճը։ Դու ինձ շատ ես ցավ պատճառել, բայց այդ չի նշանակում, որ ես ուզում եմ դու մեռնես։ Ես սադիստ չեմ, լավ։ Ես ոնց ես լուրջ ասում։ Լավ, պետք է շարժվենք։ Այս վիճակում մենք լավ նշանակի հետ ենք դահիճի համար։ Քեզ էլ խորհուրդ կտամ միանասմ ես, որովհետև դահիճը արդեն մի փորձ արել ամես սպանելու։ Հույս ունեմ երկրորդը չի լինի։ Օքեյ։ Բայց մենակ մի պայմանով։ Եթե չես պատրաստվում հիմար հումորներ անես իմ հասցեին։ Խոստանում եմ։ Կընտրել էի սառույց բերեիք, որ մատս կարողանայինք փրկել։ Դու հիմա մատիտ մասին չի, որ պտի մտածես։ Այլ գլխիտ, որ հետ էլ չկտրենք։ Ինձ վիրահատություն ա պետք։ Ստեղ չեմ բուժում ու չեմ վիրահատում։ Ստեղ որ առաջադրանքը չենք կատարում, սպանում են։ Դու հրացանում էիր, ատրճանակ, իսկ Հայկը դատարկ ձեռքերով քեզ զինաթափել է, հետն էր ստորացրել։ Ատոմ, նա լուրջ պատրաստվածություն է անցել։ Ու եթե ես իմանայի, հերվից հարցերը կլուծեի։ Ալեքսն ու Վահանն են լուրջ պատրաստվածություն անցել, հա՞, որ ձեռքիցդ բաց թողեցիր։ Դա ուրիշ էր։ Իսկ Հայկը այն մարդը չի, որ իրան ներկայացնում է։ Նա հատուկ տեխնիկայի է տիրապետում։ Ասում էր, բոլոր մասնակիցները սովորական մարդիկ են, Ատոմ։ Իսկ Հայկը ի՞նչն ասում։ Պոզու պոչ ունի, բերանից է կրակա ժայթքում։ Չէ, ձեռնամարտի է տիրապետում, ու այդ ինչ-որ բան նշանակում է, չէ՞։ Ես գիտեմ այնքան, ինչքան որ բոլորդ։ Ի վիճակի ես շարունակես։ Կարծում եմ, որ հա։ Այստեղ կարծել պետք չի, այստեղ պետք է վստահ լինես։ Ի վիճակի ես գործնավարտին կհասցնեմ։ Բա ո՞նց ես կրակելու, որ մատը չկա։ Ես երկու ձեռքով էլ վարժ կրակում եմ։ Դե լավ է էլի, որ Հայկը չի իմացել այդ մասին։ Թե չէ մյուս ցուցամատը էլ կկտրեր։ Այսօր երկու անգամ առաջադրանքը տապալել ես։ Նայի երրորդ անգամ չտապալես։ Այստեղ նման բաները չեն ներում։ Ես քեզ հասկացա։ Հիմա վեր կաց ու շարունակի։ Խաղին մնաց երկու ժամ։
Վեց ժամա քայլում ենք։ Քո համար տարօրինակ չէ, որ կրակոցներ չկան։ Ասեցի ինչ է, որ Դահիճն ինքն է ընտրել ու իր զոհին։ Ու հետաքրքիրը ինձ սկզբունքով է ընտրում։ Չգիտեմ ու հետաքրքիր էլ չի։ Այսինքն քո համար մեկ է, թե ում կսպանեն։ Լույս իհարկե մեկ չի։ Մենք մասնակիցներով արդեն մտերմացել ենք ու յուրաքանչյուրի մահը մարդկային առումով մեր համար մեծ ողբերգություն է լինելու։ Բայց մենք չենք կարա հիմա զգացմունքներին ընտրվենք։ Տանը սպասող ունես։ Տղես։ Իսկ կինդ։ Ուրիշ տղամարդու հետ է, մենք բաժանված ենք։ Կներես, չգիտեի։ Չէ, ոչ մի խնդիր։ Իսկ դու։ Ես չէ, դեռ չեմ գտել այն միակին, ում հետ կարող եմ կյանքս կապել։ Չնայած դժվար էլ գտնեմ։ Մեզ երկու դրոն է հետևում, մի նայ վերև։ Այս երկու բանը նշանակում։ Կամ մենք անհետացել ենք տեսարձիկների տեսադաշտից, կամ նենց տեղ ենք, որտեղ չպետք է լինենք։ Իսկ դա լավ է, թե վատ։ Լավ կլինի այն ժամանակ, երբ անհետանանք դրոնի տեսադաշտից։ Այստեղից աջ մի կիլոմետրի վրա խիտ անտառ է։ Պետք է կտրուկ թեքվենք ու գնանք դեպի անտառ։ Վստահ որ անտառում տեսախցիկներ չեն լինի։ Իհարկե չէ, բայց տեսախցիկներից ավելի հեշտ է թաքնվել, քան դրոնից։ Արի։ Դիր Լուիզայի ու Ռոբի դրոնը։ Շատ են շեղվել ճանապարհից։ Բավականին։ Առաջի պատասխանի կենտրոնին։ Առաջինը կապի մեջ է, կենտրոն։ Լուիզան ու Ռոբը ինձ անհանգստացնում են։ Իսկ ավելի կոնկրետ։ Ավելի կոնկրետ հենց հիմա շարժվում են մեր 5-րդ բլոկ պոստի ուղղությամբ։ Տեղաշարժի որևէ սահմանափակում մենք չենք դրել։ Կարող են թաքնվել որտեղ ուզում են։ Հասկացա, բայց նրանք շատ հմտորեն խուսափում են մեր տեսախցիկներից ու դա կասկած առաջացնում։ Ինչ ես ուզում, որ ես անեմ։ Գնա ու տեղում ամեն ինչ պարզի, կմիջամտես, երբ որ կասկածները հաստատվեն։ Հասկացա։ Ատոմ։ Ցավում եմ Ադամի համար, բայց դա անխուսափելի էր։ Կապի վերջ։ Կապվի վրեժը թող շարժվեն 5-րդ բլոկ պոստի կողմը, հենց հիմա։ Լավ, շեֆ։ Չնի մեջանիներից արդեն զզվեցինք, ու կուլչի գնում։ Քյաբաբ խորոված էիր ուզում մատուցեն։ Հա, Ալեքս, սովորաբար մարդուն մահապատժի ենթարկելուց առաջ իր սիրած ուտելիքն են տալիս։ Իսկ դու իսկապես մարդ սպանել ես, թե ասում էիր, որ վախացնես ինձ։ Իսկ դու ինչ ես մտածում։ Կարծում եմ, որ սպանել ես։ Իրոք սպանել ես, Վահան։ Այստեղ ամեն օր մեզանից մեկին սպանում են։ Ես չեմ հասկանում, այդ ձեր չի ուզում։ Ուզում է, բայց դու մեզնից մեկն ես։ Հա, Ալեքս, սպանել եմ։ Ստիպված եմ արել։ Ստիպված։ Հա, այդ բոլոր մարդասպանների արդարացումն է։ Քեզ թվում է, դու ինձ ճանաչում ես։ Զինա, դու չգիտես, ես ինչերի միջով եմ անցել։ Չէ, ես քեզ չեմ ճանաչում։ Բայց եթե ուզում ես, կարաս հետը սկիսվես, ես քեզ հաճույքով կլսեմ։ Բացարձակ կարիք չկա կիսվելու։ Առավելևս քո հետ։ Վահան, ուր ես գնում։ Վահան, իմ առանձին մնալը վտանգավոր է։ Ինձ մենակ մնալը պետք։
թե չէ կարող է ձեզանից մեկի հետ շատ վատ բան լինի։ Ոնց որ թե ստացվես։ Շուտ է սուրախանում։ Կարող է դեռ գտնեն մեզ։ Մի ժամից մութը կնգլի։ Մեզ գտնելը ավելի դժվար է լինելու։ Իսկ մեկ հետ ընթացքում կորոշենք ոնց ենք անցնում բլոկպոստը։ Ռոբ, մեր կողմ են գալիս։ Լուիս, ինչ էլ որ լինի, մենք մոլորվել ենք։ Պատրաստ ես։ Կամքով գիշնեք, թե կրակենք գցենք ներքև։ Հեմ Վարուշ։ Ես կրակելու կողմնակից եմ։ Չէ, կրակել պետք չի, իջնում ենք։ Շոտ! Զգուշացրել էի, որ փախուստի ցանկացած փորձի դեպքում պատիժը դաժանա լինելու։ Ոնց որ թե դուք լուրջ չեք վերաբերվել իմ ասասներին։ Ատոմ, ես փախուստի փորձ չէր, մենք ուղղակի մոլորվել էինք։ Մենք ուղղակի ճանապարհը կորցրել էինք, չգիտեինք ուր պետք է գնանք։ Եթե մոլորվել էիք, ինչու էիք փախնում։ Մեզ թվաց դահիճն է մեզ հետապնդում։ Եթե Լուիզան մոլորվեր, ես կհավատայի, բայց քեզ չեմ հավատում, որովհետև դու ձեր խմբում միակն ես, որ աչքերդ փակ կողնորոշվում ես անտառում։ Գիտես հարավը որտեղ է, հյուսիսը որտեղ է։ Բայց մեր առաջ խնդիրը չէ դրած, որքան հնարավոր է հեռու փախչենք դահիճից։ Ես քո վերջին կանգառն եմ։ Խնդրում եմ, մի արեք, Ռոբը ճիշտ է ասում։ Մենք ուղղակի դահիճից ենք փախնում։ Ու տենց մոլորվելով եկաք հասակ մեր պահակակետին։ Հա։
Ձենդ դիր։ Ալե բան չեմ արել, որ ձենես անում։ Լավ։ Հիմա կստուգենք։ Ուրեմն սենս կանենք։ Քանի որ մենք գտնվում ենք խաղի մեջ, ուրեմն կշարժվենք այս խաղի տրամաբանությամբ ու կփորձենք պարզել ճշմարտությունը։ Խաղի կանոնները պարզ են։ Ես կհաշվեմ մինչև 5-ը։ Ու ձեզանից մեկը, ով առաջինը կխոստովանի, որ ուզում էիք փախնել, ողջ կմնա։ Իսկ մյուսը կգնդակահարվի։ Մեկ։ Երկու։ Երեք։ Չորս։ Հինգ։ Մենք մոլորվել ենք։ Սրանց տար մեքենան, Վարուշ։ Եկ առաջ։ Ինչքան մնաց խաղի ավարտին։ Երևի կես ժամ։ Ինչ եք ասում։ Ժամանակը վերջանում։ Իսկ եթե բոլորին հաջողվելա ողջ մնալ։ Այդ ուրոդները միլիոններով խաղադրույքներ են արել մեր վրա։ Ոչ թե մեր ողջ մնալու, այլ մեր մահվան համար, հասկանում ես։ Ու եթե ես քո հետ չլնեի, հիմա դու մեռած կլնեիր։ Հա, բայց այդ չի նշանակում, որ երկրորդ փորձ չի լինելու։ Անվանդ, որ դեռ ժամանակ կա։ Իսկ կլնի դու քիչ կռաս։ Ես չեմ կռում։ Ես ուղղակի ասում եմ, որ պետք չի թուլանալ ու մտածել, որ վտանգն անցել է։ Ես մեզնից մեկին կխփեմ։